Ողջույն բոլորին։ Այսօր առաջարկում եմ պատրաստել սիսերով ապուր։ Ապուրի համար կօգտագործեմ մի հատ գլուխ սոխ, մի ատամիկ սխտոր, կարտոֆիլ, կծու պղպեղ ըստ ցանկության, գազար, սիսեր 200 գրամ սիսեր եմ վերցրել, նախապես եռացրած ջրով թրջել եմ եւ մի փոքր եփել, կիսաեփ վիճակում է սիսերը, մի ճաշի գդալ տոմատի մածուկ եւ մի ճաշի գդալ կարմիր պղպեղի մածուկ։ Կանաչիներից կօգտագործեմ չորացրած ռեհան, չոր նանա, թարմ կանաչիներից համեմ եւ մի փոքր սամիթ, հավի կրծքամիս կօգտագործեմ, որը կարող եք փոխարինել տավարի մսով, այդպես էլ շատ համեղ է ստացվում։ Համեմունքներից կօգտագործեմ քրքում, աղ, համեմի սերմաղացած սև պղպեղ եւ քարի։ Առաջին հերթին սոխը կտապակեմ, հետո սոխին կավելացնեմ մանր կտրատված հավի կրծքամիսը։ Հավի կրծքամիսը այսպիսի մանր կտորների կկտրատեմ։ Միսը սոխի հետ մի փոքր կտապակեմ, հետո նոր կավելացնեմ կարտոֆիլը։ Հիմա կարտոֆիլն եմ կավելացնեմ, մսի եւ սոխի հետ մի փոքր կշոգ է խաշեմ, հետո նոր կավելացնեմ տոմատի մածուկը եւ ջուրը։ Հիմա կավելացնեմ նաև սիսերը։ Համեմունքները։ Կծու պղպեղը եւ ջուրը։ Վերանը կփակեմ եւ կսպասեմ, մինչեւ կարտոֆիլը եւ սիսերը եփվի։ Մինչեւ ապուրը եփվի, կանաչին մանր կկտրատեմ, սխտորը եւ գազարը քերիչով կանցկացնեմ եւ վերջին 10 րոպեն միասին կեփեմ։ Կարող եք գազարը նաեւ սոխի հետ տապակել, ես ապուրների մեջ նախընտրում եմ այս տարբերակը։ Մեր ապուրը համարյա պատրաստ է, կարտոֆիլը եւ սիսերը եփվել են։ Հիմա կավելացնեմ գազարը եւ կանաչին, 10 րոպե, այդպես կեփեմ եւ կրակը կանջատեմ։
Ես տեղ կավելացնեմ 4-ացրած կանաչի։ Այսօրվա համար նախատեսել էի այս քանը։ Շնորհակալ եմ, որ հետևում եք և աջակցում եք իմ ալիքին։ Բարի ախորժակ։